որ Աննա Իսկարյանի կողմից է տվել։ Պարոն Փաշինյան, ես չգիտեմ հաստրել եք հետևել այս ընթացքում, թե չէ, Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց է տվել Reuters-ին եւ հայտարարել է, որ մտադիր է միանալ այն պայքարի իշխանությունների դեմ պայքարին, եւ գիտեք, այս օրերին Ղարաբաղում մեծ ապ դաշնակցությունը մեծ ֆորում է կազմակերպել։ Դուք արդյոք կապ տեսնում եք այս հայտարարության, Ռոբերտ Քոչարյանի նախաձեռնության եւ Արցախում տեղի ունեցող այդ ֆորումի հետ, որտեղ այդ ֆորումում հայտարարություններ են հնչում, որ չգիտեմ, հա, վերջի փամփուշտը պետք է լինի Ղարաբաղի միավորումը Հայաստանին, դա առաջի հարցը, եւ ասում են, որ բանակցություններով հնարավոր չի խաղաղության հասնել, ինչ եք կարծում, արդյոք հնարավոր է Ադրբեջանի հետ թավշյա բանակցություններ վարել եւ հասնել ժողովրդներին, ձեռնտու ժողովրդների ուզացա պայմաններին, եւ Աննա Իսրայելյանի հարցը Սակաշվիլին, Վրաստանի նախկին նախագահ, հիշում եք, նախորդ տարի դեկտեմբերին հայտարարեց, հա, ուղիղ եթերով ասաց, որ Կարեն Կարապետյանը 270 միլիոն դոլարով, հա, ճամպրուկով եկել է ձեզ մոտ, ինչ որ առաջարկություն է արել։ Այս առնչությամբ խնդրում եմ ձեր պարզաբանում, արդյոք նման բաներ եղել են, կամ գուցե սպառնալիքներ են եղել, չգիտեմ։ Ժողովուրդ, այնպիսի տպավորություննա, որ ես երեկ չէ առաջ օրը ինչ-որ այլ տեղից ներգաղթել եմ Հայաստան։ Ասենք դուք ինձ հարցնում եք սպառնալիքների մասին, հա։ Լուրջ պատասխան եմ Կարեն Կարապետյան, ճամպրուկով եկել 270 միլիոն դոլարը, քանի մի ճամպրուկում տեղավորվում է, ով գիտի, չի տեղավորվում, քանի ճամպրուկում է տեղավորվում։ Ասենք Կարեն Կարապետյանի հետ ես հանդիպել եմ ձերբակալվածների պահման վայրում, եւ պատկերացրեք, այդ տեսանը գալիս է Կարեն Կարապետյանը հետևի ճամպրուկներով, սենց ինչ-որ մարդիկ, ասենք մի դիպլոմատներով գալիս են եւ փողերը բերում են, դնում են, բացում են, կամ ընդհանրապես համարում եք, որ ինձ հետ հնարավոր է այդ կատեգորիաներով խոսել, հնարավոր չի։ Ռոբերտ Քոչարյանը ուզում է միանա, ո՞ւմ ուզում միանա, թող միանա, ես արդեն պատասխանեցի այդ հարցին։ Ղարաբաղում ընթացող ֆորումի եւ այդ հայտարարությունների միջև կապ տեսնում եք, թե ոչ։ Դե կապ կա, չկա, ես չգիտեմ, պետք է նայեմ, որ տեսնեմ, կամ չտեսնեմ, կապ կա թե չկա, դա ոչ մի բան չի փոխում։ Գիտեք, մարդիկ կան, որ չեն հասկանում Հայաստանում ինչա տեղի ունեցել եւ ինչա տեղի ունենում։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ուրիշ մարդիկ, ու անուններ տվեք, նախորդ կառավարության ոչ մի ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետությունում այլևս երբեք իշխանություն չի լինելու, երբեք ընդդիմությունն էլ չի լինելու, նաև ընդդիմություն 90 եւ ավել տոկոս հավանականությամբ, այդ անհատների մասին է խոսքը։ Հանրապետական կուսակցությունը համարում են, որ կասեցված է, նույնիսկ փակված է ժողովրդի կողմից։ Դաշնակցությունը ավանդական կուսակցություն է, ես հարգանքով եմ վերաբերվում դաշնակցությանը, չնայած բոլորս էլ գիտենք այն պրոբլեմները, որ նախորդ շրջանում կապված են եղել, բայց այդ ասում եմ, այդ հայտարարությունները պայքարելու եք, ում դեմ են պայքարելու, իշխանությունը ժողովուրդն է, իշխանությունը ժողովրդն է, ես ասում եմ, իրենք չեն հասկանում ինչա փոխվել Հայաստանում, ես չգիտեմ իշխանության համար ով է պայքարելու, ես իմ իշխանությունը պահպանելու համար չեմ պայքարելու, ով ում դեմ ուզում է պայքարի, ժողովուրդը որոշել է, որ ես վարչապետ եմ, ես վարչապետ եմ, ժողովուրդը կորոշի, որ ես վարչապետ չեմ, ես վարչապետ չեմ, եւ այն, որ ասում են, այս մեկին սենց արեց եմ, մեկին նենց արի, երբ որ պետքա սենց օգտագործի, երբ որ սենց այդ մարդիկ ուղղակի չեն հասկանում, ես զարմանում եմ, ասում, այսինքն խեմ զարմանում, ասում է, պիտի նայես եւ պիտի չտեսնես, պիտի լսես եւ պիտի չիմանաս, հիմա այդ մարդիկ նայում են, նայում են եւ չեն տեսնում,
լսում են եւ չեն իմանում, եւ իրանք ապրում են իրանք վիրտուալ աշխարհում։ Իրանց թվում է, թե կյանքը դեռևս են իրանք զրահապատ մեքենաների սահմաններում ապարփակվում, որոնցով հիմա ես եմ երթևեկում։